Ադրբեջանի ագրեսիայի օրերին Հայաստանի Հանրապետությունից եւ Սփյուռքից հոգեվոր դասի շատ ներկայացուցիչներ եկան իրեն զորակցությունն Արցախին հայտնելու։ Արցախի թեմի առաջնորդի գլխավորությամբ բոլորն էլ հավաքվել են Ստեփանակերտի օթանավակայանում ամենայն հայոց կաթողիկոսին եւ Մեծիտան Կիլիկիո կաթողիկոսին դիմավորելու։ Այստեղ են նաեւ Արցախի խորհրդարանի նախագահը, կառավարության անդամներ։ Հանրապետները գալիս են իրեն զավակներին տեսնելու, գոտե պնդելու, իրենց օրդնությունը բերելու, աղոթելու իրենց համար, տեսնելու իրավիճակը։ Կաթողիկոսների համատեղ այցը Արցախի պատմության մեջ առաջին անգամ է։ Հայրապետները եկել են իրենց զավակների ցավը կիսելու, աշխարհի համար մեկ անգամ եւս Արցախի մասին ճշմարտությունը հենց Արցախից բարձրաձայնելու համար։ Վեհապարին հետ եկած ենք հայոց հզոր բանակին ասելու աբրիկ, հազար աբրիկ։ Հայրենիքի պաշտպանությունը սրբազան առաքելություն է։ Մենք եկած ենք Ադրբեջանին և համայն աշխարհին հիշեցնելու, թե Ղարաբաղը մերն էր, մերն է ու միշտ մերը պիտի ալու։ Մենք հավատում ենք, որ մեր ժողովրդի հաղթական բազուկը պիտի ապահովի Արցախի ժողովրդի խաղաղկյանքը, օրհնյալ, պատմական այս երկրի մեջ։ Հովվապետների առաջին հանդիպումն Արցախի նախագահի հետ էր։ Բակո Սահակյանը, կաթողիկոսները, Արցախի թեմի առաջնորդը եւ բարձրագույն հոգեվոր դասը քննարկել են պետություն եկեղեցի, հայրենիք Սփյուռք հարաբերությունները, Ադրբեջանի սանձազերծած պատերազմի հետևանքները հաղթահարելու համատեքստում։ Նախագահ Սահակյանը նշել է, որ այս ուրհասական օրերին համայն հայությունը ցուցաբերել է օրինակելի միասնականություն, հայրենասիրություն եւ անձնավիրություն։ Կաթողիկոսներն Արցախում են երկօրյա այցով, նրանք հանդիպելու են զինվորականների հետ, այցելելու են հիվանդանոցներ եւ եկեղեցի, ներ կատարելու են բանակի եւ ժողովրդի օրհնություն։ Նորայր Հովսեփյան, Մերուժան Հայրապետյան, Մհեր Մկրչյան, ժամը լրատվական։